Մենք հաղթելու ենք ընտրություն։ Պարոն Մեխակյանը հաղթելու է ընտրությունները, որովհետև վաղարշապատցիները ճանաչում են պարոն Մեխակյանին, պարոն Մեխակյանի ընտանիքին, պարոն Մեխակյանը այդ համայնքում աշխատել է, այդ համայնքում սովորել է։ Ոչ, ոչ, պարոն Մեխակյանը սովորել է Վաղարշապատում, Էջմիածին քաղաքում։ Պարոն Մեխակյանը աշխատել է Էջմիածին քաղաքի քաղաքապետի տեղակալ։ Պարոն Մեխակյանը ռեյտինգային ընտրակարգով 6000 ձայն է ստացել միայն Էջմիածին քաղաքից, միայն Էջմիածին քաղաքից։ Դրանից հետո պարոն Մեխակյանը աշխատել է, ընտրվել է Խոյ համայնքի ղեկավար։ Իմիջիայլոց պարոն Մեխակյանի դեմ առաջադրված թեկնածուներին այս նույն գյուղապետերը նորից առաջադրվում, բան, աջակցում էին նաև այն ժամանակվա ընդդիմադիր թեկնածուին։ Այսինքն պարոն Մեխակյանը այս մարդկանց առաջի անգամ չի հաղթել, նույնիսկ երկրորդ անգամ չի հաղթել, եւ հիմա հաղթելու է, այսինքն վաղարշապատցիները, պատկերացնում եք, մեր ասել տիկին Ջեբեջյանը եղել է այն գյուղում, որտեղ մենք քարոզարշավ ենք, երկու գյուղերում եղել ենք, որտեղ քարոզարշավ ենք իրականացրել։ Միանշանակ խոսում ենք Եթե մտնում ենք, եթե մտնում ենք գյուղ, որտեղից նախկին գյուղապետի ժամանակ այդ գյուղում մանկապարտեզ չի եղել, ասֆալտ չի եղել, դպրոց չի եղել, ջրագիծ չի եղել, 2021-ից հետո այդ գյուղում կա մանկապարտեզ, կառուցվել է ջրագիծ, պետական ֆինանսավորմամբ հիմնանորոգվում է եկեղեցի, կառուցվել է երկու ճանապարհ։ Ինձ կբացատրեք այդ գյուղի ժողովրդի մոտիվացիան պարոն Մեխակյանին չընտրելու։